Դուք լսում եք լրատվական ռադիոն, մեր երկրի առաջին և միակ մասնավոր հասարակական քաղաքական ռադիոկայանը։ Լրատվական ռադիո, FM 106.5։ Ողջույն հարգելի ռադիոընկերներ, լրատվական ռադիոյի եթերում թարմ ուղեղով հաղորդումն է սկսում իր աշխատանքը, տաղավարում աշխատում է Աննա Դանիելյան, այսօր իմ զրուցակիցը քաղաքագետ Երվանդ Բոզոյանն է։ Բարև ձեզ, պարոն Բոզոյան։ Բարև ձեզ։ Պարոն Բոզոյան, թարմ ուղեղով քննարկելու ենք Հանրապետական կուսակցության համագումարու նախագահի ելույթը, հիմնական մեսիջները, նաև ազգային ժողովի արտահերտ նիստում առաջին ընթերցման պանցած կուսակցությունների մասին նոր օրինագիծը։ Թերևս Հանրապետականի համագումարը չտվեց գլխավոր հարցի պատասխանը. Ինչ է անելու նախագահ Սերժ Սարգսյանը 2018 թվականի ապրիլից հետո, երբ որ դադարի լինել երկրի նախագահը։ Արդյոք նշանակում է, որ նա շարունակելով կուսակցության ներկա առաջնորդը լինել, հետագայում նաև կշարունակի մնալ պետության ղեկավար։ Գիտեք, ես ասեմ, որ ինքը մի անգամ հայտարարեց, կարծեմ 2014-ի մեջ հայտարարեց, որ եթե սահմանադրական փոփոխությունները անցնի եւ երկիրը դառնա պարլամենտական կառավարման համակարգի, ապա ինքը չի դառնա վարչապետ։ Եթե այնուամենայնիվ սահմանադրությունը չանցնի, այսինքն հանրակրվեն մերժի ժողովուրդը եւ երկիրը մնա նախագահական կառավարման համակարգում, ապա ինքը չի դառնա երկրի նախագահ։ Սակայն բուն հանրակրվեից առաջ, հիշում եք, որ բուն հանրակրվեից առաջ, երբ որ ինքը հավաքեց լրագրողներին, եւ յուրօրինակ պրեսկոնֆերանս անցկացրեց, երբ որ նրան հիշեցին, թե դուք հիմի փաստորեն կարող եք նորից պնդել, որ եթե հիմի պարլամենտական համակարգի մենք անցնենք, դուք չեք դառնա վարչապետ, ինքը խուզափողական պատասխան տվեց։ Սա նշանակում է, որ 2018 թվականը հանգամանքների ձևնելով ինքը կարող որոշում կայացնի եւ դառնալ վարչապետ, եւ կարող է չդառնալ վարչապետ։ Այսինքն սա կախված է մի շարք հանգամանքներից. ինչպիսին քաղաքական դաշտ կլինի Հայաստանում, ինչպիսի բևեռներ կձևավորվեն, ինչպիսի հաշվի կշիռ կդառնա իր իշխանության համակարգում, ինչպիսի իրավիճակ կլինի տնտեսության մեջ, ինչպիսի իրավիճակում կհայտնի Հայաստանը աշխարհակաղակական գործոնների հետ կապված։ Այսինքն ինքը բնականաբար կուզենա շարունակել դառնալ վարչապետ, այսինքն ինքը, ես համոզված եմ, որ իր ստրատեգիական նպատակներից մեկը 2018 թվականից հետո ընդգրկին դա վերադառնալ վարչապետի պաշտոն։ Սակայն կհաջողվի թե չհաջողվի, ըստ էության նա չի շտապում դրա մասին խոսել, որովհետև շատ լավ հասկանում է, որ եթե հիմա ինքը տեսբան հայտարարի, ապա դա կարող է գրգռել հանրությանը, մարդիկ կմտածեն, որ ինքը երրորդ անգամ ուզում է նախագահի պաշտոն աշխատել, ինչը ընդունված չի Հայաստանում եւ Հայաստանի տիպի երկրներում, այսինքն նա նույն Վրաստանում, Ուկրաինայում, Մոլդովայում, եթե չհաշվենք մամեդական երկրներին եւ Բելարուսին, ապա գրեթե ոչ մի տեղ, նույնիսկ Ռուսաստանում Պուտինը, որպես համաձայնություն չխախտի, ինքը ընդմիջում արեց եւ իշխանությունը հանձնեց Մեդվեդևին 4 տարով։ Այսինքն ուզում ասեմ, որ դա բավականին վտանգավոր պրեցեդենտ կլինի Հայաստանի համար եւ դրա համար ինքը գերադասումա դրա մասին դեռ չխոսել, որպեսի հանդարտկրքերը շատ չբորբոքվեն հանրության մեջ եւ ստեյության 2000-2018 թվականը կա 2017 թվականի խորհրդանական հյուսները։ Այդ իմաստով ես համոզված եմ, որ իր մտքի մեջ բնականաբար կա վերադառնալ վարչապետի պաշտոն։ Ինչպիսի կլինի, կգա թե չի գա, դա կախված է հանգամանքներից։ ՀՀԿ-ի համագումարի ժամանակ իր ելույթում նախագահը նշեց մեջբերեմի նախադասություն, գարիկ ընտրություններում վստահության կվեստանալու պարագայում մեր կառավարությունը կրկին կգլխավորի վարչապետ Կարեն Կարապետյանը, շարունակելով իրագործել արդեն իսկ նախանշված ծրագրերը։ Արձագանքելով մեջբերմանը, սկուսակցության փոխնախագահ Արմեն Աշոտյանն ասաց, որ Կարեն Կարապետյանը ժամանակավոր վարչապետ չէ եւ ինքը հրավիրյալ չէ իրենց քաղաքականության մեջ։ Մինչդեռ ընդդիմադիրները կարծում են, որ Կարապետյանը պարզապես փոխարինող ֆիգուր է, մինչև նախագահ Սերժ Սարգսյանը ավարտի իր պաշտոնավարումը։ Այդպես է։ Գիտեք, ես էլի այդ հարցը շահկապված է նախկին հարցի հետ։ Կարեն Կարապետյանը բնականաբար զգալիորեն տարբերվում է մյուս հանրապետականներից, ինքը ունի բավականին լուրջ բարկանիշ հասարակության մեջ, ինքը բավականին պարկեշտ քաղաքական գործչի
կերպարի մեջ է, ինքը լավ մենեջեր է, եւ բոլորը հույսով են, որ իրենց ինչ-որ բան կարելի է սպասել։ Բայց հասկանում եմ, որ բուն հանրապետական կուսակցությունը որակապես տարբերվում է, այդ այնքան այդպեսի միջ չունի եւ հանրապետական կուսակցությունը արդեն հոգնեցրել է հասարակությանը վերջին 16 տարվա կառավարման ժամանակահատվածում։ Եվ դրա համար այս քայլը արվեց Կարեն Կարապետյանի հրավիրվեց վարչապետի պաշտոնում, որպեսզի հանրության մեջ փոքրինչ թուլանա այն բացասական դրամատրվածությունը, որ կա հանրապետական կուսակցության նկատմամբ։ Բնականաբար Կարեն Կարապետյանը, եթե 2017 թվականից հետո, եթե հանրապետական կուսակցությունը կարողանա հաղթահարել եւ կարողանա իշխանությունը նորից վերարտադրության խնդիրը լուծել, ապա բնականաբար 2017-ին նորից կշարունակի վարչապետի պաշտոն։ Սակայն կշարունակի նա արդյոք 18 թվականից հետո, բավականին դժվար է ասել, որովհետեւ դա արդեն կապված կլինի այդ ժամանակվա քաղաքական հաշվեկշռից, այդ ժամանակվա հասարակական տրամադրություններից։ Ես կարծում եմ, որ եւ Աշոտյանը, եւ Սերժ Սարգսյանը ստեղծեն այս իմաստով հանգամանքների ձեռնելով են որոշում ներկայացնելու։ Բնականաբար Սերժ Սարգսյանը ուզելու է, որ 2018-ին ինքը վերադառնա վարչապետի պաշտոնում, բնականաբար նույնը ուզում է նաեւ Արմեն Աշոտյանը։ Հաջողվի թե չհաջողվի, եթե չհաջողվի, եթե այնպիսի քաղաքական բևեռներ ձևավորվեն երկրում, որ Սերժ Սարգսյանը չկարողանա վերադառնալ վարչապետի պաշտոնում, որպես կոմպրոմիս ինքը կարող է համաձայնվել, որ շարունակի Կարեն Կարապետյանը։ Բայց եթե այդպիսի բևեռներ չձևավորվեն եւ հանրապետական կուսակցությունը ստանա գերիշխող դիրք քաղաքական դաշտում եւ ըստեյության շարունակի այն, ինչ որ ոչ մի չի եղել, ապա ոչ մի բան չի խանգարում, որ նույն Սերժ Սարգսյանը վերադառնա վարչապետի պաշտոնում եւ Կարեն Կարապետյանին խնդրի, որ ինքը ըստեյության աշխատի փող վարչապետի պաշտոնում։ Սա է խնդիրը։ Իդեպ սոցիոլոգիական հարցումները եւս ապացուցել են, որ Կարեն Կարապետյանը Հայաստանի միակ վարչապետն է, ով 50%-ից ավելի բարձր վարկանիշ ունի։ Որտեղ կարելի է օգտագործել այդ վարկանիշը կամ ինչպես։ Գիտեք, հանրապետականը ուզում է օգտագործել այդ վարկանիշը ընտրություններից առաջ։ Նա փորձում է իրենց ցածր վարկանիշը կոմպենսացնել Կարեն Կարապետյանով։ Կարեն Կարապետյանը շատ լավ հասկանում է դա եւ նա փորձում է կապիտալիզացնել իր վարկանիշը, կարողանալով հանրապետական կուսակցությունով ամրապնդել իր դիրքերը, որտեղ ինքը հստեցյալ նոր մարդ է եւ ունի հնարան հանրապետական կուսակցությունում, իրեն հրավիրել են, որպեսզի ինքը աշխատի եւ մեկ տարվա ընթացքում կարողանա, թե չի կարողանա նա ամրապնդել իր դիրքերը արդեն որպես քաղաքական գործիչ, ես կդժվարանամ ասեմ, սա է խնդիրը։ Իսկ որտեղ կարող ենք նրա վարկանիշը մենք օգտագործել, հանրապետականն իր համար կօգտագործի, նրա բարձր վարկանիշը մենք որտեղ կարող ենք։ Գիտեք, ինչ վերաբերում է հանրությանը, ապա հանրությանը կարող է վերջում բավականին շատ վտանգավոր վիճակի մեջ հայտնվել, որտեղ կարող են Կարեն Կարապետյանի վարկանիշը օգտագործել հանրապետականները, հետո 2018 թվականից հետո ստեյցիան նորից վերադառնան, այ բոլոր այն բաները մարտիկ վերադառնան, որոնք կային մինչ այսօր, եւ ստեյցիան Հայաստան նույն վիճակի մեջ հայտնվի։ Այստեղ ես նորից եմ կրկնում, հանրությունը պետք է կարողանա այս իրավիճակում իր հետ իր մեջ այնպիսի հետևություն անի, որպեսի թույլ չտա, որպեսի այն process-ները, որ կատարվեցին, նորից կարողանան հետ շրջվել, այսինքն որպեսի այդպիսի բան չլինի, հանրությունը ընտրությունների ժամանակ պետք է այնպես քվեարկի, որ հանրապետական կուսակցությունը իր մոնոպոլ դիրքը վերանա, այսինքն եթե Հայաստանում հանրապետական կուսակցությունը պահպանի իր մոնոպոլիան, ոչինչ չի փոխվել։ Ես մեզ մի հատ օրինակ բերեմ, դա բնության մեջ էլ է այդպես։ Հիշում եք Արմենթելի պատմությունը։ Արմենթելը մոնոպոլիստ էր, չէ՞, հեռարտակցության ոլորտում։ Եվ հիշում եք, թե ինչ արժեր Իզիքարտը, բաները, այսինքն մարդիկ, այսինքն մարդկանց համար հեռախոսը դարձել էր ծննդյան նվիրելու ապրանք, թանկարժեք բաներ։ Իզիքարտը մարդիկ, ասենք, գնում էին, ասենք, $100, $120, եւ Իզիքարտը դա նույնպես ապրանք էր, որ կարելի էր մեկին նվիրել։ Դա խայտառակություն էր, որովհետեւ ամբողջ աշխարհում դա այս ոլորտը ստեցյալ ազատականացված էր, մրցակցության մեջ էր եւ կոպեկներով մարդիկ նույն հարևան Վրաստանում, ուղղակի մենք խանդով ենք նայում, թե ինչ էր կատարվում Վրաստանում, մրցակցային դաշտեր մեր մոտ մոնոպոլիա էր։ Ինչ կատարվեց 2005 թվականի հուլիսի 1-ից։ Մտավ Վիվասելը եւ կոտրեց Արմենթելի մոնոպոլիան, եւ Արմենթելի մոնոպոլիայի արդյունքում վերջում Միլայնը եկավ Արմենթելի տեղը վերցեց, եւ հիմա մենք տեսնում ենք հրաշալի երեք ընկերություն, որոնք իրար հետ մրցելով այդ մրցակցության արդյունքում շահում է քաղաքացին։ Մենք բոլորը շահում ենք։ Այսինքն եթե մենք ասենք, որ լավն է Վիվասելը կամ լավն է Միլայնը կամ լավն է, չգիտեմ, Օրանժը կամ այսօր Յուքոմը, հա, այդպեսի բան չկա։ Լավն է մրցակցությունը։ Այդ մրցակցությունից է ծնվում առողջ մտնոլորտը։ Կապիտալիզմը ունի դրական կողմ, դա մրցակցությունն է, ունի ամենաբացասական կողմը, մրցակցության բացակայությունը։ Երբ որ կապիտալիզմի ժամանակ չկա մրցակցություն, դա դառնում է դժոխք
ժողովուրդների համար, եթե դա կամ մրցակցություն, դա դառնում է դրախտ ժողովուրդների համար։ Դրախտը մենք տեսնում ենք արևմտյան երկրներում, եվրոպական երկրներում, միացյալ նահանգներում, դժողքը մենք տեսնում ենք մի քանի լատինոամերիկյան երկրներում, երբ որ ստեյության գեներալները գալիս էին, կառավարում են և մոնոպոլիայով խեղդում էին և մարդիկ ապրում էին դժողքի մեջ։ Դրա համար ծնվում էին Ֆիդել Կաստրոյի և Չե Գևարայի պես հեղափոխականներ, որոնք կապիտալիզմի դեմ պայքարելով գցում էին սոցիալիզմի մեկ այլ դժողքի, մեկ այլ ձևի մեջ։ Որպեսզի մենք այդպիսի վիճակ չլինի, մենք պետք է ընդհանրապես բացառենք մոնոպոլիա հասկացողությունը, կվերացնենք մոնոպոլիան քաղաքական դաշտում, կվերանա մոնոպոլիան նաև տնտեսական դաշտում, կվերանա մոնոպոլիան տնտեսական դաշտում, մենք վերացնենք մոնոպոլիան մեր բոլոր կենցաղային բոլոր ոլորտներում, և մենք կտեսնենք և մենք կամաչենք, թե մինչև հիմա ոնց ենք ապրել և զարգացել։ Ես ուզում եմ ասեմ, որ քաղաքական դաշտում մոնոպոլիան դա վերացնելը դա նույնպես ժամանակագրային խնդիր է։ Այսինքն տեսեք, օրինակ ես մի օրինակ բերեմ, նույն Չինաստանում կա մի կուսակցություն, կոմունիստական կուսակցություն է, որ դա տոտալիտար համակարգ է, բայց տարեկան 7% տնտեսական աճ է զարգանում այնտեղ։ Ինչու՞, որովհետև անցումային փուլերում միանգամից չի վերանում այդ մոնոպոլիաները, անցումային փուլ հասկացողություն կա քաղաքական դաշտում, երբ որ քաղաքական դաշտում գալիս են, վերինախավը գալիս է, բարեփոխումներ անում է, հետո կամաց կամաց ինքը այդ բարեփոխումներ անելով դուրս է գալիս և դարձն քաղաքական դաշտն է դարձնում մրցակցային։ Ինչ արեց Պինոչետը, ինքը եկավ, վերցեց իշխանությունը տոտալիտար ձևով, ինքը տնտեսական բարեփոխումները արեց նորմալ, վերջում հանրակվի արեց ժողովուրդ, ասես չէ, արդեն հոգնել եմ քո մոնոպոլիայից քաղաքական իմաստով, և երկիրը անցավ դեմոկրատական բանի։ Նույնը արեց եղավ Հարավային Կորեայում, երկար տասնյակ տարիներ տոտալիտար երկրներ էր, ավտոտալիտար երկրներ էր, գեներալները կառավարում էին այդ երկրները, հետո արդեն տնտեսական բարեփոխումները ավարտվելուց հետո արդեն նրանք արդեն գնացին քաղաքական դաշտի լիբերալիզացմանը։ Նույնիսկ համոզված եմ լինելու Չինաստանում է դա լինելու, որպեսզի մենք հասկանանք հայ իրականության մեջ դա ինչ է իրենից ներկայացնում։ Մոտարպես ասեմ, որ Հայաստանում քաղաքական ու մոնոպոլիա կար նաև դաշնակցությունը 1918-20 թվականներին, այսինքն այն ժամանակ դաշնակցությունը միակ ուժեղ կուսակցությունն էր, որ եկել էր իշխանության, բայց այդ ժամանակ հանրության մտավորական հիմնական սաղ շրջանակները դաշնակցության մեջ էին, այսինքն դաշնակցությունը ոչ թե վարչական կուսակցություն էր այն ժամանակ, այլ նաև իսկական ժողովրդական կուսակցություն էր, որտեղ մտած էր ամբողջ հայ մտավորականությունը, հայ էլիտան այն ժամանակվա նորմալ էլիտան հիմնական դաշնակցականներ էին, մենք բոլորը դա գիտենք, չէ, և դա նորմալ է, որ անցումային փուլում այդպես լիներ։ Ցավոք սրտի Հայաստանում 88 թվականի շարժումից հետո, երբ որ ՀՀՇ-ն եկավ իշխանության, ՀՀՇ-ն այդ դաշնակցության ճանապարհը չկարողացավ մասնի, այսինքն այն հիմնական այդ էլիտան, որ պետք կաներ ՀՀՇ-ի մեջ և ՀՀՇ-ն դառնար ամբողջ ժողովրդի վերնախավը, ցավոք սրտի այդպիսի կուսակցություն ինքը չդարձավ, ինքը իր այսպես ասած առաքելությունը փաստորեն տապալեց, առաքելությունը, որ տապալեց 98 թվականին, երբ որ եկան արդեն նոր մարդիկ, այդ նոր մարդիկ արդեն որ եկան, այդ մարդիկ կարային այդ տապալա ՀՀՇ-ի տապալած առաքելության տեղը դնեին նոր առաքելություն, ցավոք չէ դրանք այդպես չկարողացան դա անել, եւ արդյունքում ծնվեց վարչական կուսակցություն, որը այսօրվա հանրապետական կուսակցությունն է, որը հանրային լայն շրջանակներ որևէ առնչություն չունի, հասարակության մեծ մասը իրեն դիտարկում է որպես կոմկուս, նոր ժամանակների կոմկուս, որը մարդկային օրենքից կապես ամոթ է, որ մենք փաստորեն խորհրդային կոմկուսից անցնում ենք փաստորեն ժամանակի 21-րդ դարի կոմկուսի, որը պատիվ չի բերում մեր ժողովրդի համար։ Ես չեմ ասում, որ վատ է, որ իրանք այս պայմանությամբ մոնոպոլ դիրք ունեն, վատ է այն, որ լուրջ էլիտան չի ներկայացված այդ կուսակցության մեջ, և մենք բոլորս տեսնում ենք, որ այդ կուսակցության մեջ մարդիկ են, որոնք մեղմ ասած լուրջ հեղինակություն չունեն հասարակության մեջ, և ըստ էության այդ կուսակցությունը չի կարող երկիրը տանել դեպի լուրջ զարգացման։ Չի լինում այդպիսի բան, որ վարչական ինչ-որ մարդիկ, որոնք լուրջ որևէ հեղինակություն չունեն լայն հասարակության մեջ, կարողանան երկիրը տանեն ինչ-որ լուրջ, ինչ-որ պայծառ ապագա։ Դեպ նախագահը նշեց, որ որոշ մարդիկ, ովքեր որ ՀՀԿ-ի շարքերում են, զտվել են ու նոր անդամներով համալրելուն զուգահեռ, այսպես մաքշում է իրականացվել, գուցե դա վերականգնի վստահությունը այս կուսակցության նկատմամբ կամ ստեղծի վստահություն։ Գիտեք, դա մոտարապես նման է նրան, որ ասենք, օրինակ, պատկերացնենք մի քանի տասնյակ ժեկի պետերից, ասենք մի երկուսին ասենք շատ կրիմինալոտ ժեկի պետեր են, դրանց հանում են, բերում են նոր ժեկի պետեր, բայց մեր կյանքի նպատակը ժեկի պետերը չեն, համաձայն եք սրա հետ դուք, այսինքն ժեկի պետերը մեծ հաշվով իրանք չեն կարող երկիր կառավարել, բայց այնտեղ վարչական բնույթի մարդիկ են, որոնք հանրային լուրջ մակարդակի ինտելեկտուալ մտավորական կերպարներ չեն, նրանք նույնիսկ դասական իմաստով քաղաքական գործիչները չեն, նրանք էլ լավ գիտեն, նրանք ուղղակի հանգամանքների բերումով, ոնց որ կոմկուսի ժամանակ ոնց էր, Ռայկումի քարտուղարներ, հա, Շրշկումի քարտուղարներ դառնում էին
երկիրը կառավարում են, բայց բոլորն են հասկանում, որ այդ մարդիկ պատահական մարդիկ են։ Ինչ-ինչ հանգամանքներով նրանք կարողացել են բարձրանալ վերև, ոչ իրենց հասարակության համար արժանինքների պատճառով, կարողացել են բարձրանալ վերև և կառավարում են։ Դրանով խորհրդայնությունը փլուզվեց։ Խորհրդայնությունը փլուզվեց, որովհետև խորհրդայնության կոմկուսը այդ մարդկանցով չէր լցված։ Բայց նույնիսկ այն ժամանակ, նույնիսկ խորհրդայնության ժամանակ հասկանում էին, որ այնուամենայնիվ միայն վարչական մարդկանցով կոմկուս սարքելը վտանգավոր է։ Դրա համար ստիպում էին, որ բոլոր գիտնականները, մտավորական շրջանակները, դասախոսները, ուսուցիչները անպայման կոմկուսի անդամ դառնան, եթե ուզում էին վերև գնային։ Եվ նույնիսկ խորհրդայնության կոմկուսը իր ինտելեկտուալ պոտենցիալով ավելի լուրջ էր, քան այսօրվա ՀՀԿ-ն։ Այսինքն այսօրվա ՀՀԿ-ն նույնիսկ այդ խնդիրը չունի, որտեղ կոմկուսը մեծ երկրի կոմկուս էր, իսկ մեծ երկիրը կարող էր գոյատևել, եթե լիներ լուրջ գաղափարախոսություն, և այդ գաղափարախոսությունը կար, պարզապես գաղափարախոսությունը, երբ որ տեսա, որ կյանքը ըստ էության իրականությունը այլ էր, այդ գաղափարախոսությունը չէր համապատասխանում, կամաց-կամաց էրոզիա ենթարկվեց, էրոզիայի վերջապես ենթարկվեց կոմկուսը, և ստեղությամբ խնդիր դրվեց բարեփոխելու այդ կոմկուսը, ինչ որ փորձեց անել Գորբաչովը, բայց չհաջողվեց։ Նույնը հաջողվեց այնակ չինացներին։ Հայաստանում այդպեսի խնդիր դրված չէ, որտեղ այդ պատկերացումը չկա։ Հայաստանում չունի այդ ՀՀԿ-ն այն պատկերացումը, թե ինչ պետք է անի, որ բարեփոխվի, որտեղ այնտեղ մարդ չկա, որ պատկերացնի, թե ինչպես բարեփոխի, որպեսզի հանրության համար դրական կերպարով կուսակցություն դառնա։ Ես կարծում եմ, որ դա ուղղակի հնարավոր չլինի, որտեղ ըստ էության, որպեսզի այդպիսի բան լինի, այնտեղ պետք է լինի վառ անատականություն, քաղաքական իմաստով գաղափարախոս լինի, որը ըստ էության ծնվեր գար և ասել, որ գիտեք ինչ, հայ ժողովուրդ, ես հիմա ուզում եմ այսպես մեր կուսակցությունը բացեմ բոլորիդ առջև, և մենք ուզում ենք դառնանք այնպիսի կուսակցություն, ինչպես որ կար դաշնակցությունը 18-20 թվականներին, բայց դուք էլ եք հասկանում, այդպիսի մարդ այդ կուսակցության մեջ չկա, և այդպիսի տրամադրություններ չկա։ Իդեպ, հավատում եք, որ մի գիշերվա ընթացքում 7000 հոգի անդամագրվել է կուսակցությանը, հակխմբակցության պատգամավոր Արամ Մանուկյանն ասում էր, որ դա պարզապես անհնար է, նույնիսկ մեզ հավատացնում էր, որ շատերին ստիպել են դառնալ կուսակցական։ Իդեպ, ես ուղղակի գիտեմ, որ ցավոք սրտի դա ամոթ է իհարկե, մարդկանց մեկ օրվա մեջ կանչել են, ասել են, կամ դիմում ես գրում, ազատվում ես աշխատանքից, կամ դիմում ես դնում, մտնում ես ՀՀԿ։ Ես ուղղակի գիտեմ այդպիսի փաստեր, որ մարդիկ ուղղակի խայտառակ իրավիճակի մեջ են, և մարդիկ մի զգալի մասը ստիպված դիմում է գրել, որ մտնի ՀՀԿ, որպեսզի աշխատանք չկորցնի։ Սա դրանով դուք ավելի եք արժեզերկում այդ կուսակցությունը։ Իսկ եթե դուք մարդուն ստիպում եք, որ ինքը մտնի այդ կուսակցություն, որպեսզի այդ կուսակցությունը քանակով մեծանա, ինձ հիշեցնում է դա խորհրդայնության վերջին տարիները։ Բայց խորհրդայնության վերջին տարիները, ցավոք սրտի մենք հիշում ենք, որ ավարտվեց խորհրդայնության փլուզումով։ Հայաստանի պայմաններում այդ փլուզումը կարող է ճակատագրանք լինել մեր ժողովրդի համար։ Մենք մի անգամ 100 տարաշ տեսել ենք, թե ինչ կատարվեց 15 թվականին։ Հետո մենք տեսանք, թե ինչ կատարվեց 20 թվականին։ Բայց եթե մենք հետևություն չանենք այդ ամենից, մենք կարող ենք այն ինչ որ կատարվեց 100 տարաշ կարող է կրկնվել։ Եթե դուք մտածում եք, որ չի կարող կրկնվել, դուք չափազանց սխալվում եք, որտեղ այս տարածաշրջանը, որտեղ մենք ապրում ենք, մենք չենք կարող հանգիստ շվեյցարացիների կամ լյուքսեմբուրգցիների պես հանգիստ ապրել։ Մենք ունենք վտանգավոր հարևաններ, այդ վտանգավոր հարևանները մարտահրավեր են գցել մեզ, նրանք ուզում են մեզ ոչնչացնել։ Սա օբյեկտիվ իրականություն է։ Եթե մենք չգիտակցենք դա, և մենք մեզ պահենք այնպես, ինչպես որ պահում էին խորհրդայնության կոմկուսի ղեկավարները այդ երկրի տարիների վերջում, Չերնենկոյի կամ Բրեժնևի ժամանակ, ապա ես կարծում եմ, որ ժողովուրդը կզգա այդ իր մաշկի վրա, կզգա, թե դա ինչ է նշանակում։ Պարոն Բոզյան, համագումարի ժամանակ նախագահն անդրադարձավ նաև փոքր կուսակցություններին, ըստ էության նշելով, որ դրանց համար պետք է ստեղծվեն հավասար պայմաններ, որպեսզի, այսպես ձեր ասած, թեկուզ և մրցակցային դաշտը հավասար լինի կամ մրցակցային դաշտ ստեղծվի։ Շարմազանովն էլ նշել էր, որ իրենք բոլոր կուսակցություններին իրենց համարում են մրցակից, այնպես չի, որ իրենք մոնոպոլ դիրք ունեն։ Արդյոք սա այսպես է, թե ոչ։ Գիտեք, դրանք սաղ ռետորական ձևակերպումներ են, որովհետև բոլորն էլ հասկանում են, որ այդ փոքր կուսակցությունները դրանք որևէ շանս չունեն մրցել հանրապետական կուսակցության հետ, որովհետև հանրապետական կուսակցությունը ամբողջ վարչական և ֆինանսական ռեսուրսները իր մեջ է վերցրել, ինքը ըստ էության փակել է բոլոր կանալները աջակցելու փոքր կուսակցությանը, և փոքր կուսակցությունները դրանք քաղաքական շրջանակներ են, կլաններ են, որոնք գոյատևում են, որոնք անունով են կուսակցություն կոչվում։ Դրանք մեծ հաշվով արդեն լուրջ կուսակցություններ չեն, որտեղ կուսակցությունը, որպեսզի կարողանա լուրջ դառնա, ընդհանրապես այսօրվա Հայաստանի ժամանակակից կուսակցությունները հեյապես տարբերվում են այն կուսակցությունից, որոնք կան այսօրվա դրությամբ եվրոպական երկրներում, որտեղ եվրոպական երկրների կուսակցությունները դրանք ներկայացնում են սոցիալական շերտեր, լայն սոցիալական շերտեր։ Հայաստանում, քանի որ այդ սոցիալական շերտերը դեռ չկան, օբյեկտիվորեն չկան, որտեղ Հայաստանում պետք է դեռ լիբերալ բարեփոխումները
հանգեցնի մի այնպիսի մրցակցային դաշտի ձևավորման, որտեղ առաջանան այդ շերտերը, որ շերտերը ծանին արդեն նոր տիպի կուսակցություններ։ Այսօրվա կուսակցությունները Հայաստանում դա փոքրիկ կլաններ են քաղաքական, որոնք դասական իմաստով որևէ կապ չունեն կուսակցության հետ։ Եվ ըստ էության, որպեսի մարտիկ պատկերացում կազմեն, թե ինչ պետք է արվի այս անցումային փուլի ժամանակ, իրենք պետք է գոնե մինիմալ քաղաքագիտական պատկերացումներ ունենան, թե անցումային փուլը մոնակ ինչ է արվում այլ երկրներում։ Իրանք այդ պատկերացումները չունեն, քանի որ չունեն, իրանք դրա կարիքն էլ չունեն, որտեվ իրանց պատկերացումների մեջ իրանք ապրում են այսօրվա օրով։ Եվ դրա համար իրանց համար օրվա խնդիր է, որպեսի ֆորմալ իմաստով հավասար դաշտ ձևավորեն իր փրթեկուսակցների համար։ Այս ֆորմալ կարող է թղթի վրա գրենք, որ դու հավասար դաշտ ունես, հավասար կարող ես գործես, բայց դու ոչ մի ռեսուրս չունես քեզ, եթե ցանկացես որևէ գործարար ուզենա քեզ ինչ-որ գումարտել, գործարարը միանգամից կպատժեն։ Հասկանում եք, եւ դրա համար դու փաստորեն առանց ռեսուրսի դու ոչ մի բան շանս չունես, ոչ տարածքային կառույց սարքես, ոչ լրատվամիջոց ունենաս, որ նույնիսկ էլեմենտար գրասենյակ կարողանաս ճիշտ շատ կարողանաս պահես։ Ըստ էության Հայաստանի քաղաքական կուսակցությունը դրանք ֆանտոմներ են, դրանք թղթի վրա սարքած կառույցներ են, որոնք իրականում գոյություն չունեն։ Ազգային ժողովն առաջին ընթերցմամբ ընդունեց կուսակցությունների մասին օրինագիծը, արդարադատության նախարար Արփինե Հովանեսյանն ասում էր, որ այս նախագիծը կդյուրացնի փոքր կուսակցությունների գրանցումը, օրինակ 200-ի փոխարեն ունենալ 100 հիմնադիր անդամ, 2000-ի փոխարեն կուսակցություն կարող է ունենալ 1000 անդամ։ Ինչ եք կարծում, արդյոք այս թղթի վրա գրանցված մարդ կուսակցություններն են մեր քաղաքական համակարգի խնդիրները, եւ ինչ կտա այս օրենքը այդ կուսակցություններին։ Օրենքի տեսակետից, եթե մենք նայենք 4 իրավաբանական տեսակետից, նորմալ եմ համարում։ Իսկապես իշխանությունը շատ դրական քայլան, ինքն է ավելի լիբերալիզացնում կուսակցությունների դաշտը, որպեսզի մարդ, եթե ուզում է կուսակցություն սարքել, ավելի կհեշտանա իր համար։ Եթե նախկինում 200 մարդ էր պետք հիմնադիր ժողովի համար, կլինի հիմա 100 մարդ։ Եթե նախկինում 2000 մարդ էր պետք, որ ինքն ունենար 6 ամիս, հիմա կլինի 1000 մարդ։ Ինքը ըստ էության իշխանությունը ինքը ասում է, ես հեշտացնում եմ քեզ կուսակցություն բացելու խնդիրը, բայց կուսակցություն բացելու խնդիրը ֆիրմա չի, որ բացես կամ չբացես։ Կուսակցությունը դա պետք է լինի այդ անցումային փուլում, հատկապես անցումային փուլում։ Կուսակցությունը դա որոշակի խմբավորումների շահեր ներկայացնող շրջանակներ են։ Ինքը այդ երկրի տնտեսական դաշտը գրեթե մոնոպոլիզացրել է։ Ըստ էության այստեղ անցումային փուլի կուսակցություններ ստեղծման հիմք էլ չկա ցավոք սրտի։ Հասկանում եք, իսկ այդ թղթի վրա գրած կուսակցությունները, դրանք թղթի վրա էլ կմնան։ Եթե լինի, ասենք եթե մեկը պետք է ուզենա կուսակցություն բացել, իհարկե դրան ավելի հեշտ կլինի, որ ինքը մի Ժիգուլիի մեջ տեղորվող կուսակցություն բացի, ավելին կարամա, իր հետևից չնննգնի, որ ասեն թե քո կուսակցության անդամները մի Ժիգուլիի չափետ է 1000 հոգի է, թող ասեն թե գրանցրես, թող մնա, խնդիր չկա, ինքը չեն խանգարի, որտեղ ֆորմալ իմաստով դու կմնաս որպես դեմոկրատական երկիր։ Այսինքն զուտ ֆորմալ տեսակետից ես դրական եմ համարում ես քայլը, զուտ օրենքի տեսակետից, բայց բովանդակային իմաստով բնականաբար իշխանությունը շահագրգռված չէ, որ կուսակցաշինությունը Հայաստանում զարգանա, ինքը մեղմ ասած շահագրգռված չէ, ճիշտ հակառակը, ինքը ամեն ինչ անում է, որպեսզի կուսակցաշինությունը ըստ էության դժվարանա։ Այս ընտրական նորից գրքով, երբ որ ընդունվեց ռեյտինգային այս ձևը, ռեյտինգային ձևը փաստորեն ինքը ուժեղացնում է տարածներում մարդկանց գործոն, այսինքն այն մարդկանց, ովեր փող ունեն, ռեսուրս ունեն, ով այսօր փող ունի եւ ռեսուրս ունի, ովեր որ իշխանության մոտ է կանգնած, չէ՞, եւ այդ մարդիկ չեն գնա իշխանության կուսակցությունների մոտ, նրանք հիմնականում բանը պատտվելու են իշխանության կողքը, այսինքն ինքը դեֆակտո իր գործողություններով ինքը ամեն ինչ անում է, որ այդ կուսակցությունները կամ մաքսիմալ չկայանան, որպեսզի լուրջ կոնկուրենտ չմնեն հանրապետական կուսակցության համար։ Թղթի վրա այդպեսի բան չի գրվում, թղթի վրա գրվում է ճիշտ հակառակը, որ ես ավելի լիբերալիզացնում եմ, ավելի դեմոկրատական եմ սարքում ձեր պայմանները, գնացեք, բազմացեք։ Բայց կա ֆորմալ կողմ եւ կա իրական կողմ։ Իրական կողմը, ես ասեցի, լրիվ հակառակ պրոցեսն է գնում։ Պարոն Բոզյան, թերևս վերջին հարցը, համագումարի ժամանակ նախագահը նաև խոսեց բնակչության կենսամակարդակի աճի մասին, մասնավորապես նշելով աշխատավարձերի եւ կենսաթոշակների բարձրացումը, մի մեջբերում նաև նրա խոսքից։ Հարց է ցակում, եթե աշխատավարձերն աճել են, կենսաթոշակն աճել է ու տնտեսությունը նույնպես աճել է, ապա ինչպիսին է մեզ բոլորիս առաջին հերթին հուզող աղքատության վիճակը։ Ազնվորեն պետք է արձագանքենք, որ Հայաստանում աղքատության համեմատաբար ցածր մակարդակը պայմանավորված է հիմնականում արտագնա աշխատողների եկամուտներով ու դրանցով պայմանավորված սպառմամբ։ Համաձայն եք այս փաստարկների հետ կենսամակարդակի բարձրացման առումով և թե ինչով է պայմանավորված բնակչության աղքատության այսքան բարձր մակարդակը։
Գիտեք, ես մի հարց տամ ձեզ, որ դուք ընդհանուր պատկերացնեք։ Կա միջազգային ստանդարտներ մարդկանց կենսամակարդակի, որը հաշվում է համախառն ներքին արդյունք մեկ շնչի վրա եւ այլն եւ այլն։ Եվ կա դինամիկա, թե ինչպես է զարգանում երկիրը դինամիկա։ Տեսեք, 2097 թվականին Հայաստանի բյուջեն մոտավորապես 350 միլիոն դոլար էր, բյուջեն։ 2007 թվականին Հայաստանի բյուջեն մոտ 3 միլիարդ դոլար էր, այսինքն բյուջեն ավելացավ գրեթե 9 անգամ։ 1997 թվականին համախառն ներքին արդյունքը Հայաստանում մի քանի 2 թե 3 միլիարդ դոլար էր, 2008 թվականին Հայաստանի համախառն ներքին արդյունքը արդեն 12 միլիարդ դոլար էր, հասկանում եք, չէ՞, այսինքն անց մեծացել էր գրեթե 3-ից 4 անգամ։ Հիմա հարց, 2008 թվականից, երբ որ Սերժ Սարգսյանը դարձավ նախագահ, հիմա 2016 թվականն է, 8 տարվա ընթացքում մեր բյուջեն 3 միլիարդից չաճեց, չգնաց, հասկանում եք, մենք չզարգացանք, համախառն ներքին արդյունքը մոտավորապես 10-11 միլիարդի կարգի է, այսինքն նվազեց նույնիսկ։ Հիմա հարց, եթե երկրի համախառն ներքին արդյունքը ոչ թե աճում է, այլ նվազում է, դրանից երկրի կենսամակարդակը ինչպես կարող է բարելավել, եթե երկրի պետական բյուջեն փաստորեն չի աճում, մնում է 8 տարվա ընթացքում նավագույն դեպքում նույն տեղն է մնում, ինչպես կարելի ասել, որ մարդկանց կենսամակարդակը կարող է բարձրանալ։ Ուզում եմ ասեմ, որ ցանկացած խոսք ինչ էլ մարդ էլ որ ասի, մարդիկ իրենց մաշկի վրա են զգում, թե իրենց կենսամակարդակը աճել է, թե զարգացել է։ Մարդիկ շատ լավ հասկանում են, որ 8 տարվա ընթացքում ցանկացած մանր բիզնեսմենի կարող է հարցնել, խոշոր բիզնեսմենի, միջին բիզնեսմենի, բոլորը դες կպատասխանեն, թե մեր կենսամակարդակը աճել է, թե նվազել է։ Այլ խնդիր է, որ իշխանությունը որպեսի ռետորաբանությամբ ելույթ է ունենում, դրանով ինքը իր վարկանիշը ավելի է իջացնում, վստահության վարկանիշը ավելի է իջացնում, որտեղ մարդիկ տեսնում են, որ փաստորեն իշխանությունը փոխանակ հետևություն անի, որպեսի լավացնի, ինքը փաստորեն մարդկանց ուզում է հավաստիացնել մի բանի մեջ, ոչ թե ձևական, դա ավելի վատ հայտարարություն է, որտեղ այդ հայտարարություններով իշխան իրենց վստահությունը ոչ թե աճում է, այլ նվազում է, որտեղ եթե մարդը տեսնում է, որ իրենց իսկ մասին իշխանությունը սխալ բան է ասում, ճիշտ բան չի ասում, նշանակում է ավելի փաստորեն մարդիկ հասկանում են, որ այս մարդիկ փաստորեն նպատակ էլ չունեն իրենց կենսամակարդակը բարելավելու, որովհետև տեսեք, օրինակ Կարեն Կարապետյանի տարբերությունը ովներ, Կարեն Կարապետյանը, որ վարչապետ նշանակվեց, նա ասեց, որ մեր վիճակը շատ ծանր վիճակի մեջ է, շատ վատ վիճակի մեջ ենք, հասկանում եք, ինքը անկեղծ իր վարկանիշը բարձրացավ իր անկեղծությամբ, ինքը դեռ ոչ մի քայլ չի արել, որ ինչ որ դրական, բայց ինքը իր անկեղծ պահվածքով մարդիկ զգացին, վստահեցին, որ այս մարդը փոսում է ինչ-որ բան փոխել, բայց երբ որ մարդիկ լսում են այդպիսի ելույթներ, որ երբ որ ձեր վիճակը շատ լավ է, 8 տարվա մեջ դուք շատ էլ լավացել եք, զարգացել եք, բան, ես չեմ ուզում ասեմ, թե 2008 թվականին ինչ նախընտրական արշավով էին հանդես գալիս իշխանությունները եւ ինչ էին խոստանում հասարակությանը, ապակի ամոթ կլինի մեր բոլորիս համար, որ հիմա համատենք, թե ինչքան ինչ է փոխվել այդ 2008 թվականից ու ինչ այսօր, հասկանում եք, սա է խնդիրը։ Շնորհակալություն հրավերն ընդունելու համար, մեզ հատկացված եթերաժամը սպառվեց։ Հարգելի ունկնդիրներ, պարզապես հիշեցնեմ, նրանք, ովքեր մեզ հետևում են նաև համացանցով, այս հաղորդման տեսագրությունը կարող են գտնել 3w.lratvakan.am կայքում։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը։ Հաջողություն։